ընդհատում եմ պարոն Երիցյան, խնդրում եմ պարոն Ավետիսյան, ես պատասխան եմ ֆիքսիոնների բավարարիծես, բայց ես պատասխան, ապա ինչու կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը մեզանից հասարակական Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից է օրինակ ուզում, մենք եք ներկայացնում, եթե ունեք դուք այդպիսի պրոֆեսիոնալ անձնակազմ, ինչի պիտի Հայաստանի Հանրապետության քաղաքացին ներկայացնի 60%-ների իշխանա կամ մոգոների նրանց խախտումները, պարզ պատճառով, որովհետև մեր ասածին չեք հավատում, մենք էլ ասում ենք ձերը բերեք տեսնենք, մեր ասածը Եթե դրամատրեք ինձ խոսալուցանք, ես ձեզ ներկայացնեմ բանը։ Իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես եմ քաղաքացի, համարում եմ, որ պետք է մենք փոխադրենք վստահ։ Ես ինքս շահագրգռված եմ, որովիցե մեկի չընդհատելու բոլոր այն հարցերը, որոնք որ հնչում են, չափազանց կարևոր են։ Եվ պարոն Երիցյան, ես ինքս զգացմունքային առումով անկեղծ ձեզ ասեմ, պարոն Ավետիսյանի զգացողական մասը կիսում եմ, որովհետև իրոք մարդիկ ծայրահեղ վատ վիճակում են հայտնվել, բայց խնդրում եմ շնորհակալություն։ Բայց խնդրում եմ ռեգլամենտը պահպանենք, որպեսզի հնարավորություն ունենան մնացած մեր բոլոր գործընկերները ևս իրենց հարցերը հնչեցնեն։ Ես հասկանում եմ, հարցի պատասխանից հետո արձագանքելու ցանկություն է առաջանում։